Բարև ձեզ, ես Հասմիկն Միքայելյան, աշխատում եմ ամերիկյան դեսպանատանը, մշակութային կրթական դաշտում, ունեմ երկու հրաշք դուստր, 10 և 6 տարեկան, և միշտ աշխատել եմ, 6 ամսականից ես արդեն դուրս եմ եկել աշխատանքի և կարողացել եմ համատեղել երկուսն էլ, կհարցնեք ասեք հեշտ էր, չէ հեշտ չէր, բայց կարողացել եմ դա անել, որովհետև ունեի նախ և առաջ աջակցությունը, աջակցությունը իմ հարազատների կողմից, տատիկների, պապիկների և մի հրաշ դայակի, որ աշխատում եմ իմ երեխաների հետ և իհարկե իմ ամուսինը, որը միշտ մեր կողքին է, մեր ընտանիքում։ Մենք աշխատելը շատ կարևոր է կնոջ համար, նախ և առաջ, սկսեմ այդտեղից, որովհետև դու կարողանում ես ինքդ քեզ գտնել, դու կարողանում ես զարգանալ, դու կարողանում ես սովորել, իսկ ինձ համար սովորելը շատ կարևոր է, բայց այդ ամենի հետ իհարկե ամենակարևորը քո ընտանիքն է, քո երեխաներն են, և ես փորձում եմ այդ համատեղել այդ երկուսը, վերել այն բալանսի, որ ինձ համար կարևոր է, բալանս, որտեղ որ և երեխաները, և ամուսին, և մեծ ընտանիքի բոլոր անդամները կարողանան ստանալ այդ ուշադրությունը, բայց նաև կարողանանք վայելել այս կյանքը միասին։ Ես իմ երեխաներին սովորացնում եմ լինել կարգապահ, բայց դրա հետ մեկտեղ մենք չենք մոռանում, ինչ են շակում, խաղալ, ծիծաղալ, գզվրտվել, միասին ինչ-որ բան ստեղծել, աշխատանքս բավականին ծանրաբեռնված է, ես օրերական, ես աշխատում եմ 10-12 ժամ և դա սովորական, ես կարող եմ գիշերը ժամը 3-ին քնեմ, որովհետև ինչ-որ բան պետք է հանձնեմ, բայց դա չի նշանակում, որ դա պետք է խլեմ, այդ ժամանակը պետք է խլեմ իմ ընտանիքից, մենք կարողանում ենք գտնել այդ, այսպես ասես, կղզյակները, ժամանակային կղզյակները, եթե կարող եմ այդպես ասել, և միասին ինչ-որ բան ստեղծել, մի բան թխել, մի բան կառուցել, իսկ հետո իրեն գնան քնեն, ես գնամ աշխատեմ, երևի թե շատ մայրեր են այդպես անում, ես վստահ եմ, որ ես միակը չեմ, նմանատիպ ուղիով շատերն են շարժում, ես միշտ կարծում եմ, որ շատ կարևոր է, որ յուրաքանչյուր կին գտնի իր տեղը այս կյանքում և կարողանա միշտ սիրված լինել, երևի ամենահետաքին ու կարևորը այս ամենում դա կարողանալ գտնել այդ բալանսը կյանքում, կարողանալ գտնել այն ժամանակը, որ դու տրամադրելու ես քո երեխաներին, որ կարողանալ ես ստեղծել իրենց հետ ինչ-որ մի բան, խորհուրդ եմ տալիս յուրաքանչյուր կնոջը, որովհետև դուք աշխատելով սովորում եք նաև, աճում եք, զարգանում եք, ձեր երեխաների համար դառնում եք այն մոդելը, որ իրենք ապագայում կարող են լինել, դա շատ կարևոր է, եթե ուզում եք աշխատել, դա էլ է շատ կարևոր, եթե ուզում եք աշխատել, պետք է աշխատեք, պետք է հնարավորությունը գտնեք, ձևը գտնեք, գնաք դեպի առաջ և դուք վստահ լինեք, որ կարող եք, վստահ եղեք, ձեր երեխաները դրանից էլ են սովորում, դրանք նայում են և տեսնում են ինչպես կարելի է համատեղել, մենք մեր տանը օրինակ կարողացել ենք բաժանել, այսպես ասած, պատասխանատվությունները, իմ երեխաները գիտեն, որ պահին ես զբաղված եմ, ինչ իրենք պետք է անեն, ինչ մենք միասին ենք անելու, որ պահին կարող են արդեն միջամտել և որ պահին ես պետք է աշխատանքս կանգնեսնեմ և իրենց հետ զբաղվեմ։ Այդ բալանսը գտնելը հեշտ չի, բայց հնարավոր է և մենք վայելում ենք այդ մեր կյանքը միասին, նշեմ ամենակարևորը, որ ընտանիքում լինի ներդաշնակությունը և սերը, ամեն հարց կարելի է լուծել։ Շնորհակալություն։